Քանի տարի առաջ է եղել ձեր վերջին զանգը։ Ա, Մի րոպե։ Այդ պիտի հաշվեմ։ Այդ Excel-ով պիտի հաշվեմ։ Ոյ, մի րոպե։ 2007 թվականին։ Վաու։ 2017 թվականին, հիմա 29, 8 տարի առաջ։ 2009-ին, այսինքն 16, 16 տարի առաջ։ Ужас, 16, թե 19։ 19։ Ասում էր չեմ ունեցել։ Դե պետք է եղներ 2006-ին։ Եղել է վերջին զանգը։ 19 տարի է, չէ՞։ Կամ 4 կամ 5, չեմ հիշում, 20-ներ թե 21-ը։ Եղել է 2014-ի 9, 9 չէ, 11։ Շատ մեծ է։ Իսկ որ դպրոցն ես ավարտել։ 93-րդ։ Երևանի։ Ոչ։ Մը կյանքս պատմեմ։ Լավ, կարող է, ես պրոստը մոռանեք ես։ Չէ, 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 Սերիոզն ես հարցնում։ Հա, բոլորն ասում են։ Իսկ որ դպրոցն ես ավարտել։ Քաղաք Թբիլիսի 93-րդ հայկական միջնական դպրոց։ Միջնական ճիշտ է, չէ՞։ Ծխական։ Միջնական ճիշտ է, սրեդնի, հա։ 9-րդը թե 12-ը։ 12-ը։ 159։ Իսկ 9-րդը։ 150։ Երկուսն էլ 150 համար։ Համար առաջին։ Երևանի։ Այո։ 27 Դեմիրճյանի անվան։ Բյուրեղավանի ռեկլամն եմ անելու։ Եթե ոչ մեկ չգիտի ով է Բյուրեղավանը, կոմենտներում գրեք, կնշեմ։ Բյուրեղավանի ավագ դպրոցն եմ ավարտել։ Թալինի ավագ։ Պետք է չգցեք, հա։ Դասղեկի անունը, ազգանունը հիշում ես։ Հա, 9-ին ընկեր Մարտիրոսյանն էր, իսկ 12-ին ընկեր Արտուրը, մեր ֆիզկուլտի դասատուն։ Հա, իհարկե հիշում եմ։ Հա, իհարկե։ Այո։ Շատ սիրում, հարգում եմ, ընկեր Մադոյանն է։ Ինչի ուսուցչուհի էր, ուսուցիչ էր։ Աշխարհագրության։ Կարինե Հարությունյան։ Ինչի ուսուցչուհի էր։ Ֆիզիկայի։ Կարինե Կիրողյան։ Որ առարկաներ դասավանդում։ Հələ հաշիվը երկրաչափություն է դասավանդում։ Ու մեկ-մեկ է ոնց որ ինֆորմատիկա, но это не точно։ Լիլիթ Կարապետյան։ Էս էլ չգցեք, հա։ Ինչ էր դասավանդում։ Հայոց լեզու գրականություն։ Կարապետյան Ավրորա Ավետիսովնա։ Ավետիսի։